Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, եթերում նոյան տապանն է, տաղավարում հյուրընկալել եմ էքստրասես լուսաբուժ Կարեն Ափոյանին։ Բարև ձեզ, պարոն Ափոյան, շնորհակալ եմ նոյան տապանի հրավերն ընդունելու համար։ Ուզում եմ խոսել, թե ինչ է տեղ ունենում մեր հասարակության ներսում, ներքաղաքական կյանքը բավականին բուռն է, բայց նաև անդրադառնանք, որ երեք ցեղասպանության 109-րդ տարելիցն էր և դրան նախորդեց ջահերով երթը, համախմբված մեր հասարակությունը իրականացրեց այդ երթը, անհանգիստ տավուշներ, տավուշը անհանգիստ էր նաև երեք անհանգիստ էր նաև մայրաքաղաքը, նորից եղան բողոքի ակցիաներ, ոստիկանության բռնի ճնշումներ, մի խոսքով այս ամեն ինչի մասին են խոսում, ենք ուր ենք գնալու այսպես անջատ, որտեղ դուք միշտ նշում եք, որ միաբանություն է մեզ պետք այս ամենը հաղթահարելու համար, տեսնում եք այդ միաբանության ծիլերը, իսկ արդյոք կարող է հենց տավուշը դառնալ այն էպիկենտրոնը, որի շուրջ կհամախմբի հայությունը։ Մենք իրականում հիմա ապրում ենք տարածաշրջանային բարդ իրավիճակում, բոլորս էլ դա գիտենք, բայց այստեղ մենք, ես վաղուց եմ ասել, որ շատ ժամանակ ենք կորցրել, մենք բացեր ունենք, այդ բացերը չենք լրացրել և դրա համար հիմա հատուցում ենք։ Իմ հասկանալով, իմ զգալով, մենք դեռ նոր փորձություններ ունենք ցավոտ։ Այսինքն սա ինչ-որ նոր փուլի սկիզբն է, որը տանում է Հայաստանը ավելի, ոնց որ ասած, թուլացնելու, մենք պետք է ստապ լինենք, իսկ միավորվելու մասին դա բոլորը պետք է գիտակցեն, որ իրականում այն վիճակն է մեր երկրի ներսում, որ ոչ թե այստեղ լավ ապրելու, չապրելու խնդիրն է, այլ լինել չլնելու խնդիրն է, գոյության կռիվն է։ Իսկ ժողովրդը բնականաբար անհնազանդության բողոքի ակցիաներ կարան, այդ նորմալ է, բայց երբ որ չկա մի այնպիսի գաղափար, որը կարող է այդ համախմբի, միշտ այդպես կիսատ է մնում, ոնց որ դարերով, տարիներով եղել է, այսինքն շատ դժվար է, երբ որ ճիշտ անձ է հայտնվում, ու բոլորս մի տեսակ երևի թե այդ անձին ենք սպասում, բայց այդ էլ մի տեսակ ճիշտ չի, որովհետև հիմա շատ բաներ են փոխվել, ուղղակի այստեղ խնդիրը նրանում է, որ մենք պետք է գիտակցենք, որ մեր երկիրը իրականում մտավորականությունն ու հոգևորականությունը պետք է կարողանա ոնց որ պաշտպանի, և հոգևորականությունը կարծես թե հիմա ոտքի է կանգնել, նայեք, սենց ասեմ, էլի շատ քիչ այն ոտքի կանգնելը չի, որ մենք կուզենք տեսնել կամ ժողովրդին ոգևորել, որովհետև է այսօր պատերազմից հետո ժողովրդի մեջ վախ, հիասթափություն, այս տասնամյակների ընթացքում այս խեղճ ժողովրդին ինչ որ ասեցին կոպիտ ասած, և արդեն մարդիկ հավատ չունեն, հույս չունեն, պայքարելու էներգիա չունեն, և բնականաբար այդ անդրադառնում է ներկա իրավիճակի վրա, այսինքն ոնց որ արդեն շատ մարդիկ չեն հավատում դեպի լավին, համակերպում են այն ինչը կա, իսկ դա արդեն սխալ է, իսկ որպես այդպիսին ես չեմ տեսնում այն ռեալ հայրենասիրական մոտեցումը, թե ոնց որ ասած, չգիտեմ, մտավորականների այս երկրի սրտացավ մարդկանց կողմից, ովքեր որ ուզենան ճիշտ ձևով դուրս գալ և համախմբվել, հարցը մենակ փողոց դուրս գալը չի, հարցը ոնց որ ասած պետք է խորը գիտակցել, որովհետև մենք իրականում երկիր ենք կորցնում, ցավոք, ու գնալով ես վաղուց եմ նշել, որ սկսելու ես, չգիտեմ, գյուղեր, անկլավներ, հերթով շատ ծանր իրավիճակների մեջ ենք կանգնելու, որը նաև բնականաբար երկրի ներկայիս իշխանության բաց թողումներից է կամ իրենց գործելաոճից է, որովհետև այսինքն որպես այդպիսին ներկայի իշխանությունը իր վրա թողել է պարտության հետքը, հիմա պետք է, եթե երկրի ղեկավարությունը, ղեկավարը գիտակից է այդքան, որ ժողովուրդը չի ուզում իրեն, ինքը պետք է ուղղակի ընդունի այդ ամեն ինչ, ինքը պետք է ընդունի, ամեն մարդ էլ սխալական է, կարող է սխալ լինել, և չեք ընդունում, եկեք ընդհանուր որոշման, այսինքն ընդհանուր որոշում չկա, այս 30 տարվա մեջ երբեք չի եղել ժողովուրդ ոնց որ իշխանություն, համագործակցությունը, հիմա էլ չկա,
Հիմա ես չեմ ուզում անդրադառնալ քաղաքական բաների նախքին ներկա այդ ամեն ինչը չի եղել, այսինքն ինչ որոշում կայացվել է ղեկավարության կողմից մեր իրականության մեջ, այդ ծառայելի վնաս շորտի, այսինքն լավ ուր այսպես ուր կարելի գնալ, էլի, այսինքն իսկ թշնամի պետությունները ամեն վարկյան սպասում են մեր բաց թողումներին եւ կարչում են դրանից եւ էլի այն ծրագիրն է աշխատում, որ Հայաստանը առանց հայերի, այսինքն մենք պետք է շատ լավ գիտակցենք, որ այդ նոր ծրագիր չի, այդ դրված է, որ իրենք կամաց-կամաց հասնում են դրան։ Մեր անփութության, մեր գոռոզամտության, մեր անհամախմբվածության, մեր եսասիրության, մեր փողամոլության պատճառով հիմա անունները երկրորդական են, այսինքն այդ ուղղակի էս կոչ եմ անում, որ առաջինը հոգևորական դասին, որ օրինակ ինձ համար, անկեղծ եմ ասում, դրոշ վառելը դա շատ սխալ պրակտիկա է, կապ չունի ում դրոշն է, ես չեմ ընդունում այդ, դա միստիկ առումով էլ շատ սխալ է, որը երկրին բերում է փորձություն, ես վաղուց զգուշացրել եմ այդ մասին, ջահերով երթը դա ինձ համար այս կոնկրետ այս տարվա ջահերով երթը մի տեսակ թատրոն էր, անկեղծ եմ ասում թատրոն էր, այսինքն եթե սահմանին են լուրջ խնդիրն է, որ մարդիկ ռեսուրսի կարիք ունեն պաշտպանության, աջակցության, այստեղ հազարավոր մարդիկ ջահերով երթ են անում, գիտեք ոնց է, մեռածի հետևից չես կարա իրենց վերակենտանացնես, կենտանու մարդկանց թողած, ռեալ խնդիրները թողած, դա եթե լիներ սահմանին այդ նմանատիպ միջոցառումը, շատ բան կփոխեր, իրականում շատ բան կփոխեր, որովհետև այսինքն այդ ջահերով երթին քաղաքական բնույթ կրող բանը ինձ իմ հասկանալով կազմակերպչական փոխության մասը խոսում են հենց այդ եթերում, նայեք այստեղ հարցը գիտեք ոնց է, իշխանափոխություն ասելը դենց հեշտ process չի, հիմա մեր երկիրը կանգնած է այն իրավիճակի մեջ, որ պետք է ամրապնդվի, ամրաշինվի, կազմավորվի, ոչ թե իշխանափոխվի, այսինքն մենք պետք է ճիշտ մեր պահանջը ճիշտ դնենք, կապ չունի որ ղեկավարության կազմի դեմ, որ մենք պահանջատեր ենք մեր երկրին ու պետք է մենք հետևողական լինենք, մեր խնդիրը դա պետք է լինի, ոչ թե սովորական ժողովրդի մի քանի հոգու կամ մի քանի հարյուր, այլ կշիռ ունեցող ներկայացուցիչների, խնդրում եմ բոլոր սպյուրք կլինի, ներկայի ներսում ապրող հայերից կլինի, զուտ մտավորական են, ես պատրաստ եմ ցանկացած այդ ճիշտ գաղապարական համագործակցություն, որպիսի իրականում ինչ անել, ինչ պահանջ դնել, ինչ ակնկալիքներ ունենալ եւ լուրջ զբաղվել թե միջազգային այցաներում, այսինքն դուք չեք պատկերացնում, որ ինչ բացել են հիմա տեղի ունեցել, որ հետո մեր սերունդները դրա համար պետք է պատասխան տան։ Հիմա այլ ենք վտանգավոր, շատ վտանգավոր ժամանակներում, դուք ասում եք նոր փուլ է սկսվում եւ այդ փուլը լինի շատ ցավալի։ Ես գիտեք ոնց է, ես չեմ ուզում շատ ապագայի հետ կապված։ Չեմ ուզում շատ հուսահատեցնել, բայց ամեն դեպքում կախտեսնել։ Ես շատ բաներ ասել, բայց ճիշտ է, ես գիտեմ, որ անկախ ամեն ինչից այս թոուբոյերը անցնելու է, մակրվելու է այդ ամեն ինչը, բայց ինչի համար ծանր կոլուստներով, ինչի շատ ոնց որ օրհասական պայերի, ոնց որ եղավ Սարդարապատը, այս երկրորդ Սարդարապատի սցենարն է գնում, այսինքն որ իրականում ոնց որ ասած մտավորականությունը, հոգևորականությունը համախմբեց, թե չէ արդեն Երևանը տվել էին, համակերպվել էին շատ բաներին, համակերպել են պետություն չունենալուն, հիմա կամաց-կամաց գնում են գործընթացը, որ ժողովրդին համակերպեն, որ կարող է դուք մի օր արթնանաք, պետություն չունենաք, անկախություն չունենաք, չգիտեմ, օրենսդրություն փոխվի, արճակագիր փոխվի, դա չգիտեմ, մեր որպես եթե մենք չկրենք այն գենը, որի մեջ կանք այդ պատմամշակութային հազարամյակների դարերի այդ իմաստությունը, կարող ասենք, հա, ոչինչ, համակերպենք, քոչվորենք, ցեղենք, էս էլ է շատ, բայց մենք ունենալով, օրինակ, այսօր եթե դիտարկում ենք զուտ Իրանի օրինակը, մենք պատմականորեն ամեն ինչով պետք է լինենք Իրանի պես, թե տարածքի առումով, թե զորության, թե իրապապանողականություն, անպայման, այսինքն որովհետև մենք սկզբում եղել ենք ընդանուր մի դինասիայի մեջ, Սասանյան դինասիայի մեջ, որպես Իրանի հետ մենք շատ ընդանուր մոտ բաներ ունենք, թե մշակութային, թե հոգևոր, իրական, դե մուսուլմանությունը հետո փոխեց շատ բաներ այնտեղ, բայց մենք նույն գենի ճյուղերն ենք, այսինքն իրենք կարողացել են պահել ինչ-ինչ ձևով
այդ ամեն ինչը եւ հզոր են այսօր կարող են իրենց ամրությունը պահել ու ովքեր որ իրենց սպառնան, իրենք մատ դապտան ու պատժեն, ես վստահ եմ, որ այդ լինելու է դրանց, որտեղ իրենք այդ քինը կրողն են ամեն դեպքում։ Բայց մենք մեր եսասիրության, մեր էգոիզմի, մեր ներսի դավաճանության շնորհիվ մենք կորցնում ենք այդ ամեն ինչը։ Այդ է ցավը, որ մենք ունենք այդ պոտենցիալ, հիմա էլ ունենք շատ բան, ոնց որ ասած, վերականգնելու, հաղթահարելու, բայց անկեղծ ասում, ավելի ոնց ասեմ, վտանգավոր խաղեր են տեղ ունենում ներսում, որը տանելու է, ոնց որ դիտավորյալ այս երկիրը փլուզ են իմ մոտ այդ տպավորությունը, ես ուրիշ բան չեմ կարող ասել, ոնց որ արտաքին ուժեր կան, ներքին ուժեր կան, որ հայրենիքը իրենց համար ոչինչ չէ, այսինքն փող աշխատելու միջոց է կամ հարստանալու կամ ինչ-որ կրպելու կոպիտ ասած միջոց է, այսինքն այդ սրբազան զգացմունքը դեպի հայրենիքի հանդեպ, այսօր ոչ մի ղեկավար կազմի մոտ թե անհատի ես չեմ տեսել, որը իր բերանից խոսի հայրենիքի իրական արժեքի, որովհետև այսօր մենք պատժվում ենք նրա համար նաև վերևից, որ մեր ամեն ինչը կեղծ է, մենք կեղծ, ոնց ասեմ, սեր ենք տարածում, կեղծ հեղափոխություն ենք անում, կեղծ կոճեր ենք անում, ամեն ինչ լավ էլ նոր, այսինքն մեր ամեն խոսքը, քայլը, գործողությունները իրենք ի սրտե չեն կեղծ են, դրա համար այդ կեղծը ջրի երես է դուրս եկել, այդ տակի կեղտը հիմա պարզ երևում է, այսինքն մենք իրականում ոչ միայն տարածքի խնդիր ունենք, իմ մտավախությունը այն է, որ տարածքները վաղթը ուշ է մերն լինելու, շատ բաներ մենք ունենալու ենք այդ հնարավորությունը, բայց մենք որպես ազգ, որպես մշակույթ, որպես գեն կրող հայկական, արիական մենք մնալու ենք, թե չէ, հիմա իմ լուրջ մտահոգությունը այն է, որ տանում է դրան, որ մեր գենոֆոնդն է քանդվել, ծրվել, աղավաղվել, չգիտեմ, այդ է խնդիրը։ Գենոֆոնդը քանդվում է, ծրվում է, արտագաղթը, խառամուսնությունները, այո, այդ կան ներհոսքը տարբեր ոնց որ ազգի ներկայացուցիչների, որոնք որ արդեն մեր մշակույթի մեջ ինչ որ տեղ դանդաղ բայց եղանակ են փոխում, ես ոնց որ ասած դեմ չեմ տարբեր ազգերի ներկայացուցիչներին, բայց զուգահեռ դրան մեր արժեքներն են ոչնչացվում ու կորսվում կամ հետին պլան մղվում, էլի։ Պարոն Ափոյան, տեսեք, խոսում եք, ասում եք, որ սա գոյատևման արդեն պայքար է, գոյություն ունենալու պայքար է, երեկ օրինակ 150-րդ տարելիցն էինք մենք նշում և կարծես թե ապրիլի 24-ի այդ ընկալումը մի փոքր փոխվել է հասարակության մեջ, եթե առաջ խոսում ենք և դա բոլորիս համար սուրբ օր էր, սուրբ նահատակներ էին և խոսում ենք միլիոն ու կես այդ նահատակվածների մասին, այլ կերպ հիմա թե իշխանական թևերում և թե ընդհանրապես կան մարդիկ, որոնք մտածում են, որ եթե պատմությունը փոխենք, ավելի հանգիստ կարող ենք ապրել, և եթե առադառնանք նաև Երևան Նիկոլ Փաշինյանի ուղերձին, ինքը այսպիսի արտահայտություն արեց, որ մենք պետք է դադարենք հայրենիքի փնտրտունքը, որտեղ գտել ենք այն հայրենիքը, գտել ենք այդ հայրենիքը, այսինքն հայրենիքի փնտրտունքը, դուք այս ամեն ինչի հետ եք կապում, և ցեղասպանության օրվա ուղերձը, Տավուշը սկսվեց ցեղասպանության տարելիցից մի քանի օր առաջ, այդ պայքարը ինչ-որ բան տեսնում եք այստեղ, նույնիսկ մարդիկ կա, որ խոսում են պաշտպանության նախարարության հին շենքի այդ պայթեցնելու մասին, որ դա պատահական օր չէր, այս ամենարվում է, որպեսզի մենք հեռանանք մեր պատմությունից, մոռանանք մեր պատմության էջերը, փոխենք պատմությունը։ Նայեք, պետք չի ամեն ինչի մեջ դիտավորություն փնտրել, ավելի կարևոր լուրջ գլոբալ հարցեր կան, այդտեղ օրերը երկրորդական են, ճիշտ է, իրականում մեր երկրում բաներ են տեղ ունենում, որ միստիկ առումով հաշվարկված է, այսինքն ավելի շատ իրենք լուսնային փուլի հետ են կապում, որովհետև լիալուսին էր այդ գործընթացի մեջ, իսկ իրենց մոտ լիալուսինը համարվում է հաջողության, ոնց որ ասած, էներգիա աճեցնող շատացնելու միտում, ավելի շատ լուսնային ձևով են իրենք առաջնորդվում ու նաև որոշակի օրերի, բայց նույնիսկ առաջին սահմանային սյունը տեղադրվեց, այսինքն դրանք մի քանի արագ իրադարձություններ էին, դա ցավոք այդ մեր բացթողումների արդյունքում, այդենց սյուններ էս շատ ենք տեսնելու, ցավոք շատ ենք տեսնելու, բայց կամ իրականում
մենք պետք է գիտակցենք, որ պետք է թույլ չտանք թե երկրի ներսում, թե արտաքին աշխարից, որովհետև մեր բացթողումներն ու թուլությունն է բերել սրան, ուրիշ ոչ ոք, ոչ մի օրենք, ոչ մի քարտեզ, ոչ մի բան չէր կարող մեզ այսքան ցավոտ լինել, որովհետև եթե թեկուս համանազատման այդ գործընթացի մեջ, եթե դեռ կնկված չի խաղաղության պայմանագիր, ինչու է գծվում, ինչու է դրվում այդ սյունը, եթե չկա խաղաղությունը դեռ, դա հերթական թշնամի պետության կողմից ոնց որ հերթական քայլ է, որ ինքը ավելի նվաճողական լավ դիրքեր ունենա, որ հետո մեզ հանկարծակի բերի, այսինքն մենք պետք է դեռ սպասենք, որ մենք հանկարծակի պետք է մի օր արթնանանք, որ շատ բաներ փոխված է, բայց մենք հա, չգիտեմ, հույսներս դրել ենք արտաքին աշխարհի ինչ-որ բաների վրա, որոնք որ մեծ հաշվով կոպիտ ասած թկած ունեն մեր վրա։ Այդ պետք է մենք այդ իրականությունը սենց նայենք, էլի։ Այսինքն այստեղ ամբողջ աշխարհում այսօր խոսում է շահը։ Եթե մեր շահից ավելի իր շահավետ կողմ կա, իրենք գնալու են այդ շահի կողմը։ Այսինքն այստեղ մենք մի տեսակ բարոյալքված ենք ամբողջ աշխարհի աշկին, այդ դա է նաև ցավը, այսինքն մեր այդ խրոխտ կերպարը, մեր հաղթանակած էներգիան այսօր ոչնչացվում է տարբեր միջոցներով, այսինքն եթե մենք համակերպում ենք, ուրեմն մենք արժանի ենք դրան, եկեք չմեղադրենք ոչ մի բան, չհամակերպվել, փորձում ենք, պետք է փորձենք ամեն դրա, այսինքն վառ ապացույցներից չէ, որ ինչ որտեղ այսօր բնակիչները ճանապարհներ են փակում, նույնիսկ այս ոստիկանությունը ճանապարհ փակելը մեծ հաշվով շատ բան չի փոխի, բողոքի ձայնը, մարդիկ բողոքի ձայնը, եթե այդ ճանապարհ փակողի կազմակերպիչը ինքը չունի, լավ, ենթադրենք լինի իշխանապողություն, եթե չկա ռեալ ծրագիր, երկիրը ավելի է կործանման գնում, պետք է ռեալ ռեսուրս անկեղծ, այսինքն պետք է ոնց ասեմ, դուք չգիտեք այդ ճանապարհ փակողների ետևում, օրինակ ես սենց վերացրեցի, ովքեր են կանգնած ու ինչ ծրագիր ունեն, այսինքն հանրության հետ անկեղծ չեն, չէ, ես չեմ վստահում, որ չեմ տեսնում ավելի ճիշտ, որ հանրության հետ իրականում անկեղծ ինչ որ մեկը ուզում է իշխանություն, չասեմ իշխանություն, հայրենիք փրկի, որտեվ իշխանությունը իշխող բառն է, ես չեմ սիրում այդ բառը, հայրենիք, այսինքն սրտացավություն ես չեմ տեսնում, անկեղծ եմ ասում, չեմ, կարող է սխալ եմ, ինձ կներեք, բայց ես չեմ զգում դա իմ սիրտը դրանից ցավը, հողն էլ է դա զգում, որտեվ դուք միշտ ասում եք այն ինչ տեղի ունենում հողը, անպայման, անպայման, դրա համար հողը մեզանից գնում է, որովհետև մենք չենք ունենք, խոսքով ենք արտահայտվել այդ ամեն ինչը, մենակ կենասներով ենք արտահայտվել, բայց որ տեղը գալիս է, որ ռեալ մենք մեր էգոից դուրս կանք, մեզ մի քիչ զոհաբերենք հանուն մեր հայրենիքին, մենք չկանք, ցավոք չկանք, իսկ մենք միշտ հիշում ենք անցյալի մեր լավն ու վատը, մենք ով ենք ներկայում, եկեք պետք է ճիշտ հասկանանք, մենք ներկայում ով ենք, սա 30 տարիների այդ աթողների 30 ավելի իհարկե, իհարկե, այսինքն այս ամեն ինչը սենց ոնց որ ասած չէ, որ հիմա դուք չի կարան որ լինի, ուղղակի փոխանակ կառուցվեր, ավելի է քանդվում, այսինքն շարունակություն է, թելի շարունակություն է, ոչ մի բան չի փոխվի, ոնց որ կերպարներ են փոխվի, դերեր են փոխվի, շուտ ամբիցիաներ են փոխվի, բայց հայրենիքի հանդեպ սերը չի փոխվի, ի նպաստ հայրենիքի, այստեղ խոսքերը կարևոր չեն, շատերը կարող են ասել ես հայրենիքի համար պատրաստ եմ, ես ամեն ինչ անում եմ հայրենիքը, բայց գործողությունների արդյունքը ուր է տանում, տանում է ռեալ կործանման, այսինքն ես ուղղակի վախենում եմ, որ ներկայիս իշխանությունը հավատում է Ալիևին, հավատում է իր բարբաջանքներին ու իր ցեղասպան հայտարարություններին, իր պանջատիրական, այսինքն այդ իմ համար վախենալու է, որովհետև եթե իրանք հավատում են, դա մի հատ մեծ թակարդ կա այդտեղ, թշնամին եթե խաղաղություն ցե խոսում, ինքը պատրաստվում է պատերազմի, այդ պարզ է, հիմա էլի թող լինի խաղաղություն, բայց պետք է լինի համահավասար, ոչ թե միակողմանի զիջողական, հիմա մենք միակողմանի զիջողական դերում ենք ու գնալով այդ խորանալու է, սա հերթահասնելու է մյուս որոշակի շրջաններին, իհարկե, հիմա այդ եթե նայեք մինչև ավելի, որտեվ շատ են ինձ հարցնում, բասերա վերջես տարիներով այդ խաղաղության Ռուսաստանի այդ
Երակողմի ժամանակ ես վաղուց եմ ասել, որ 5 տարի խաղաղություն չի լինել, մոռացեք այդ թուղթը, ինձ համար այդ էներգետիկան լարված է, այդ թուղթը ոչ մի բան ու հիմա էլ շատ թղթեր, որ այսօր իբր գրվում են, այդ դրատակ մեծ ռումբ է, այսինքն մեծ ռումբ է, որ կարա մի օր դրակի, բայց արդեն ուշ լինի մեր համար, այսինքն մենք պետք է ամեն վարկյան պատրաստ լինենք իրականում ամեն ինչի և թույլ չտանք ով ընդհուպ պատերազմի ընդհուպ պատերազմը սարի հետևում չի ամեն վարկյան ընդհուպ պատերազմի, որովհետև դեռ ունենք բարձ շրջան անցնելու, եթե ճիշտ անցնենք իրականում գալու է լավ ժամանակներ մեր երկրի համար, իրականում գալու է սաղատում ճիշտ անցնելու համար համախմբում և ճիշտ հայրենասեր առաջնորդ, որը այդ գաղափարի շուրջ Նայք, մի հատ կարևոր բան ասեմ, պետք է լինի մտավորականության, կապ չունի մասնագիտությունը։ Եվ հոգևորականության մտավորականությունը։ Գիտակցված ծրագիր համագործակցություն, որովհետև, ոնց ասեմ, ամեն մեկը, չգիտեմ, եկեղեցին ընկած է իր գործով, այսինքն ինքը իր ծիսակատարություններն է անում, իր ինչ-որ սենց բաներն է անում, այսինքն ընկանենք հեռացել Աստծուց, որ մենք պատժվում ենք դրա համար։ Մարդիկ, որ հիմա չեն հավատում, դա էլ է նրանց մեղքը, որ հանրությունը հեռացել է Աստծուց։ Հանրությունը մեծ հաշվով չի հեռացել Աստծուց, կարող եկեղեցու հանդեպ հավատն է թուլացել, բայց Աստծուց չի հեռացել։ Այսինքն դրանք էլ անելիքներ ունեն, որ չեն արել եւ բաստոնները լրացված են։ Անպայման, այսինքն որտեղ լրելը դա հանցագործություն է։ Այսինքն համակերպելը լուրը համակերպելը։ Լրում են, ասում ենք հանցագործ են, երբ որ խոսում են, ասում ենք քաղաքականության մեջ։ Խոսել չէ, գործելը պետք, խոսելը, շատ խոսացողներ կան, գործել։ Իսկ գործը ինչպես պետք է երևա, դա իրար հանդեպ ատելության, վերացումը։ Իհարկե, այսինքն եթե վերցնում ենք մեր հանրության կապ չունի որ ոլորտ, այսինքն այնտեղ ավերակ վիճակներ են, թե մտքի, թե գաղապարի, թե հոգու առումով։ Այսինքն բոլորի, շատերի, չասեմ բոլորի նպատակն է, այսինքն ով եկավ ինչ-որ մի պոստի կոպիտ ասած, մի ինչ-որ պաշտոնի, ցածրից փոքր, մտածում է առաջինի իր շայի մասին։ Ես կարող եմ բացառիկ լինեմ, որ կլնեն, որ իրականում հանրության կամ հայի օգտին, բայց գլոբալ բաներ տեղի չի ունենում, իսկ մենք պատժվելու ենք դրա համար, մեր էգոիզմի համար։ Շատ լուրջ խնդիր է, որտեվ մենք մարդահրավերների տակ ենք հարյուրամյակներով, մենք իրավունք չունենք մեզ շքեղություն թույլ տալու, եթե սամմանը խնդիր ունի, եթե զինված չի մեր բանակը, թերի է, այսինքն լուրջ խնդիրներ կան, մենք իրավունք չունենք մեզ կոպիտ ասած ճոխություն թույլ տալու, այսինքն դա ամոթ է, ուղղակի ամոթ է։ Ով գիտակցում ինքը կհասկանա, ով չի, որտեվ այսինքն մեղքը մեր մեջ է, պարոն Ապոյան, թուլությունը մեր մեջ, եւ այս թուլության եւ մեր պարտության եւ մեր չհամախմբելու ոչ մեկին մեղավորներ փնտրել, մեղավորներ, ինքը ասում ենք ժամանակին մեզ չեն օգնում, խոսքով, չէ, դաշնակիցները, ես ասում եմ, ամեն մեկը իր շահը ունի, այսինքն եթե մենք ճիշտ պահանջում ենք, այսինքն եթե այս վիճակում ենք, հենց առաջին հերթին մենք ենք մեղավոր, մեր մեջ է խնդիր, այո, լուծումն էլ է մեր մեջ, լուծումը, գիտեք ոնց, չկա մի հատ սենց պարս թեորիա, որ բոլորը ասեն, չէ, լուծումը այստեղ է, լուծում ընթացքում է ձևավորվելու, երբ որ արթնանում է ոգին, լուծումը իր հետ գալիս է, քանի ոգին արթնացած չի անկեղծ մակուրնը կրտումներով, լուծում չկա։ Իսկ ինչի՞ չի ոգին արթնանում։ Որովհետև տարբեր միջոցներով այդ ոգուն արդեն քայքայել են։ Իսկ դա արտաքին ազդեցություն է, թե լինում է ներսից էլ։ Նայեք, դարերի խնդիր է նաև։ Նաև գենետիկ հիշողության մեջ մենք միշտ հալածվել ենք, բռնաբարվել ենք, սպանվել ենք, ցեղասպանվել ենք, հասկանք, այդ մեր մեջ արդեն վախ են նստել, կոտրվել է շատ բաներ, հոգնել ենք շատ բաներից, այսինքն մենք ինչ տեսել ենք, թեկուզ այս վերջի 5 տարվա մեջ, դա մեր գենի վրա, հետո գիտեք ոնց է անդրադառնալու, թե ծնելիության առումով, թե առողջության առումով, թե սերունդի, այսինքն գնալով սենց տարալուծվում ենք, քայքայվում ենք, այսօր մենք գենոֆոնդը պահելու խնդիր ունենք, այդ քաղաքական խաղերը մի օր պայթելու են, մի օր գալու է շատ լավ խաղաղ ժամանակահատված, բայց մենք այդ ժամանակ ուր կլնենք, ինչ գիտակցության կլնենք, իմ լուծումը հիմնական խնդիրը այդ է, որ մենք տեղում կլնենք, որ մենք ճիշտ
վերցնենք այն, ինչը մեզ հասու է։ Մեր ճշտամին ճիշտ է վարվում հիմա ինքը իր հանդեպ եւ իր ժողովրդի։ Ինչով է պայմանավորված նրանց այս առաջընթացը։ Առաջընթացը պայմանավորված է, որ կա հստակ դրված նպատակ եւ այդ նպատակին համագործակցողներ կան ի վնաս հայ ազգի, հայատյաց, եւ իրենք բնականաբար Հայաստանը թե աշխարհագրական դիրքով, թե զուտ գենետիկայով, իր էներգետիկայով իրենց կոկորտի փուշն է։ Իրանք ուզում են դա հանել։ Չեն հանել, չեն կարողանալու։ Կապ չունի ինչ ագենտներ կունենան ներսում, դրսում, չեն կարողանալու։ Ուղղակի մենք շատ ցավ կապրենք, ավելի կորուստներ կունենանք, չեն կարողանալու, դա վերևի ծրագիր է, չեն կարողանալու, բայց ինչու մենք ավելորդ լուրջ խնդիրներ տանք։ Եթե մենք, անկեղծ եմ ասում, եթե մենք թույլ տվեցինք, որ մեր տարածքները էլի գան, իրենց ուզած թելադրանքներով անեն, լինելու է մեծ պատերազմ։ Ես զգուշացնում եմ, շատ մեծ պատերազմ ու շատ վտանգավոր իրավիճակներ, որ Արցախը մեզ օրինակ։ Այսինքն պատերազմը սա էլի ես այդ ոչ մի փաստաթղթին, որը խաղաղություն կկոչվի, չգիտեմ, ինչ կկոչվի, ես չեմ հավատալու, որովհետև ես տեսնում եմ իմ հատկություններով թշնամու գծված պլաններով, ես քանի տարի բարձրաձայնում եմ, որ թշնամին ասում է Երևանը մերն է, որ շատերս ծիծաղում ենք, գալու է այդ օրը, որ մենք կանգնենք այդ փաստի առաջ։ Ել ոնց զգուշացնեմ, ել չգիտեմ, ել ոնց ասեմ։ Փրկությունը համախմբումն է։ Միան գիտակցելով, գիտեք, գաղափարահայրենիքին կապված։ Այսօր որ, չգիտեմ, երբ որ ցանկացած մարդ պիտի իրան հաշիվ տա, ինքը ուզում է հայ մնա, թե չէ, ու ինքը իրան որոշակի բաներից զրկի, անպայման, իր որոշակի իր հաճույքներից զրկի, մի հատ խելքը գլուխ հավաքի կոպիտ, ասած, եթե ուզում ես ստեղ ապրի ու ստեղ ճիշտ ապրի, ինքը պետք է գա այդ գիտակցությանը, եթե եկավ այդ գիտակցությանը, այդ ավտոմատ կձևավորվի, նաև կլինեն այդ կայծերը բնականաբար, բայց ես ասել եմ ու ասում եմ, կայծերը լինելու են միախմբման, երբ որ մենք աղետի ու դժբախտության մեջ ենք լինել, ուրիշ բան մեզ չի բերելու, որովհետև հիմա դանակը ոսկորի մեջ է, բայց մենք թմրած ենք, չենք զգում այդ ցավը, այդ որ կոպիտ ասած նարկոզը անցնի, մենք ցավից կգոռանք ու այդ ժամանակ նոր կլինի պորտկում, նոր կլինի միավորում, թե չէ այս խաղերը, երթ մեր ջայր փողոց փակել, դա որտեղ կապիկություն է մեծ հաշվով, այսինքն ինչ-որ մեկի նախաձեռնացել, որ անմեղ ժողովրդի էմոցիաների հետ են խաղում։ Ես չեմ ասում փողոց փակողը։ Անկեղծ չէ, այս ամենը ինչպես դուք եք ասում, անկեղծ չէ։ Անկեղծ ժողովրդի կողմից կա անկեղծ։ Ժողովը անկեղծ, առաջնորդների մեջ է։ Իհարկե ուղղորդում ղեկավարում են, հիմա ես վստահ եմ, եթե ժողովուրդը գա մի հատ անկեղծ իրավիճակի, որ դուրս կա պահանջատել լինի, գալու են նախկիններից որոշակի ուժեր, ուզենալու են իրենք վերցնեն այդ ուժը եւ օգտագործեն իրենց նպատակների համար, ելի ժողովրդին խապեն, ելի գցեն որոշակի իրավիճակների մեջ։ Եվ այստեղ անելիք ունեն մտավորականները եւ իհարկե, այսինքն կան հայկական, ոնց ասեմ, մեր ազգի ներկայացուցիչներ, կապ չունի ինչ մասնակցության, իրենք հանրության մեջ հույս ու հավատ ոգևորություն են ներշնչում, եթե մի քանի չգիտեմ, երկու տասնյակ այդպիսի ուժեր համագործակցեն, խոսքով դուրս գան, չգիտեմ, պանջեն մեր իշխանությունների հետ համագործակցություն, բաց էի բաց խոսել, որտեղ ազգի հետ գործ ունենք, ինչ է տեղի ունենում, ինչով մենք կարող ենք օգնել, ինչը պետք է չարվի, որ չթողենք արվի։ Հսկայինս ինքը պետք է սեղանի շուրջ այդ ամեն ինչը լինի, ոչ թե փողոցներում, հետո ոստիկանները գան ցրեն այդ ամեն ինչը, չէ, այդ արդեն իսկ ճշտամին դրանից իրենք հավաքի մեր այդ միաբանությունը, անկեղծությունը, ինչ կտամեց, ժամանակ կշահենք, թե իրոք նրանք էլ արդեն հաշվի կնստեն, որ անպայման, եթե կա երկրի ներսում որոշակի ուժ, իրենք գիտեն, որ մեզ մենակ կարող են հաղթել, երբ որ մեզ բաժանում են, մեզ զենքով, քանակով, որ մենք պարակտված ենք, իհարկե այդ առիթից օգտվում են, եթե որ տեսնում են կա որոշակի արդեն ձևավորվող նոր ուժ, իրենք ամեն դեպքում իրենց նոր պլանները ինչ որտեղ դատարան են տալու, ժամանակի առումով կարող ենք ժամանակել ձգել, այսինքն հետևյալն է խնդիրը, չգիտեմ, հորդորը ձեր միաբանվել, անկեղծ լինել, անկեղծ լինել, որովհետև երբ որ չկա այդ անկեղծությունը,
հայրենիքի սիրելու հանդեպ, հա, ես չեմ ուզում շատ օրինակներ բերեմ, որ այդ անկեղծությունը չկա, բայց շատ անհատների սրտերում կա, ես վստահ եմ, ուղղակի պետք է գա միանա իրար, այդ մագնիտն է պետք, մագնիտը պետք է լինի հայրենիքի օրհասական վիճակը, հայրենիքի փրկության գաղապարը, այդ պետք է լինի մագնիտը, ոչ թե անհատը, անհատը ինքը փոխվող տեսակ է, անհատին կարող են ջարդել, գայթակղել, թուլացնել, անհատը չէ, գաղապարի շուրջ։ Պարոն Ափոյան, մենք խոսեցինք հատկապես անվտանգության հետ կապված երկրի ներսում մեր քաղաքական իրավիճակ եւ այլն, բայց ուզում եմ առադառնանք նաեւ քիչ չեն սպանության դեպքերը, ավտովթարները, անչափահասների նկատմամբ բռնությունները, դպրոցների թմրանյութերը, մի խոսքով այս վիճակը, մենք խոսեցինք հիմնականում քաղաքականության հետ կապված շեշտադրում արեցինք, բայց այն բարոյահոգեբանական իրավիճակը, սոցիալական իրավիճակը, ինչի է տանում այս ամենը։ Դες ասում եմ, երբ որ ծրագիր կա այս ազգը ոչնչացնելու, տարբեր ուժերի կողմերի անպայման բա սկսում են դպրոցից, մանկապարտեզից, երիտասարդությունից, ընտանիք համակարգից, իհարկե, այս ամեն ինչը, ոնց որ ասած, ամբողջ աշխարհին է վերաբերվում, ոչ միայն Հայաստանին, բայց նաև թիրախավորված է Հայաստանը այս մարտահրավերների մեջ։ Այսինքն մենք ապահովագրված չենք, մենք չունենք այդ կանոնակարգ օրենսդրությունը, որ արգելենք շատ բաներ, այսինքն այդտեղ բացդաշտ է, որ մարդիկ ազատությունը շփոթում են սանձարձակության հետ եւ իսկ այդ սպանությունները, վտարները, այդ ամեն ինչ իրականում մեր մարդկանց մեջ, ազգի մեջ կա այնպիսի լարվածություն ու հիասթափություն, նեգատիվ էներգիա, որը դա դրանք ոնց որ սպիշկաներ են, դրսևորվող են, էլի ցավոք, որովհետև այդ նորմալ երևույթ չի։ Այսինքն, այստեղ գիտեք ոնց արդեն հետևանքներն ենք մենք տեսնում այս ամեն ինչի, տարիների բաց թողումների, սխալների, որը շորտին այսօրը գցեցին, հիմա ժորտը չի դիմանում, հասկանում եք, ամեն մարդ չի դիմանում, պարտաչե ֆիզիկապես ինքը իրան վնաստակամ խնդիր, ինքնասպանություն, այո, շատ շատերի մոտ հոգեբանական արդեն չկա, լուրջ խնդիրներ կան, այսինքն հոգեբանորեն մարդը արդեն առողջ չի, մենք մեր հոգեբանորեն հիվանդ ենք շատ առումներով, այսինքն բոլորիս վրա այդ ազդեցությունը կա, այսինքն այդտեղ իրականում մարդկանց պետք է մտքի հոգու խաղաղություն, այսինքն վախով են քնում, որ մեր արտանան կարող են բան չլինի, այսինքն այդ վախնելը, չես կարա այդ վախը մարդկանց մեջից մի օրում հանես, այդ արդեն ձևավորվել է, շատերը զավակներ են կորցրել, հարազատներ են կորցրել, այսինքն կյանքի հանդեպ հավատը ձգտումը կորել է, այսինքն այդ է ցավը, մենք այսօր այդ ցավի մեջ ենք, թվում է դա ամեն ինչ սենց հիմա հարաբերական խաղը, բայց այդ ցավը մարդիկ իրենց հետ տանում են, այդ հեշտ պրոցես չի։ Պարոն Ափոյան, հասարակության շրջանակներում քննարկման նյութ է դարձել 3 Աննա Հակոբյանի ծիծեռնակաբերտ արփի, փոքրիկ արփի հետ։ Չեմ ուզում անդրադառնալ այդ ամեն դեպքում, անկախ նրանից, հասարակության մոտեցումը, անկախ նրանից, եթե ինչ-որտեղ փորձում ենք հասկանալ, որ կան զոհվածների ընտանիքներ, կան դա հետևանք է, սա այս սա ինչի հետևանքն է, ասեմ, հետևանք է, երբ որ գալիս է իշխանությունը որոշակի ծրագրերով եւ ժողովրդին չի իրականացնում ժողովրդի կամ իր խոստումները կամ ժողովրդի պահանջները, ժողովրդի մեջ ցասում է առաջանում, դա դրա հետևանքն է, փորձում են գտնել որևէ մեկին, դրանով հարց չի լուծվում, հասկանում եմ, այսինքն ես չեմ կարող ասել այդ լավ է թե վատ է, ամեն դեպքում այդ սուրբ տեղը պետք չէ այդպիսի ինչ որ արձագանք, ես չեմ դատում կամ քննադատում կամ կողմ դեմ, դա ամեն մարդ թող պատասխանտա իր արածի համար, բայց դրանով մեծ հարց չի լուծվում, մեծ հաշվով, այսինքն այստեղ մենք մենակ գորելով, երթերով հարց չենք լուծում, մենք պետք է պահանջենք լուրջ գործողություններ եւ պահանջատեր լինենք, դա մենք պահանջատեր չեղանք, որովհետեւ նաեւ հիմնական մեխը, որի համար այս իրավիճակում է մեր երկիրը, անպաշտպանության մթնոլորտն է, մենք պետք է վերականգնենք այդ արտարությունը, որ ամեն մի անց, ով խախտում է օրենք, պետք է շատ խիստ պատժվի, երբ որ վերաբերվում է ազգի
որոշակի հարցերի հետ կապված պատասխանատվության, որի տակ գտնվում են ժողովուրդներ, ազգեր, չգիտեմ, մեր ազգի ներկայացնի, իրենք պետք է իսկ ոչ ոք պատասխանատվության չի ենթարկվում, գիտենք հազարավոր մարդիկ, ովքեր որ թալանել են, կեղեկել են, սպանել են, և ոչ մի պատասխան չեն տվել, և ժողովրդի մեջ կամ շատերի մեջ են կարծիքներ, որ մենք էլ կարանք անենք, մեկ էլ այդ պատասխան չի տվել, երբ որ դնեին մեկի կաշին քերտեին, կոպիտ ասած, որ բոլորին դա օրինակ լիներ, այս վիճակը այսքան sense չէ լինի, ավելի sense խառնաշփոթ։ Նաև անդրադառնանք աշխարհի աղետներին, ջրհեղեղներ, երկրաշարժներ, հրդեհներ, սա ինչի մասն է խոսում։ Այս ամենը ճիշտ է, փառք Աստծո, Հայաստանում դեռ նման դեպքեր մենք չունենք, բայց նայեք, դա կանխատեսելի էր, որովհետև ես ասացի, որ խնդիրը ոչ միայն մեր ազգին է, նաև մոլորակին է։ Այսօր մենք պետք է ընդունենք, որ վաղուց արդեն մենք մտել ենք նոր էներգետիկ դարաշրջան, ու նոր էներգետիկ դարաշրջանը բերում են նոր փոփոխություններ։ Նույնիսկ Աստվածաշնչում է գրված այս ամեն ինչ ինչ տեղ է ունենում, այսինքն այս սպասելի էր, ուղղակի շատերը չեն, մինչև չի լինում, չեն հավատում, կամ իրենք գիտեն, թե այդ ամեն ինչը սարի հետևում է, հազարամյակներ, տարիներ հետո է։ Աշխարհը հիմա լրիվ ուրիշ աշխարհ է, ուրիշ օրենքներով, ուրիշ կանոնակարգությամբ։ Այդ աղետները նաև զգուշացում են մարդկանց սխալ մտածելակերպի, էկոլոգիայի փչացնելու, ոչնչացնելու, այսինքն մայր հողը, մայր երկիրը, ոնց որ ասած, անշնորհ ձևով վերաբերվելու դա պատասխան է։ Եվ դրա այդ ամեն ինչից հիմա մեր երկիր մոլորակի, ոնց որ ասած, թեկությունը ավելի է շատացել, նաև դրանով է պայմանավորված մեր փոխվելը, այսինքն դրա համար մարդն է փոխել։ Չէ, դա բնականորեն մարդը ազդել է այդ ամեն ինչով, գլոբալ տակացում, էկոլոգիական աղետներ, էմոցիոնալ ֆոն մտքերի, ոնց որ բացական դաշտ, հա, այդ ամեն ինչը դանդաղ ազդել է, հիմա ուղեցիրը փոխվել է, և այդ ամեն ինչը արդեն մոլորակի մեջ ընտանուր արեգակնային համակարգում որոշակի դիսբալանս է առաջացրել, պետք է ադապտացիա գնա։ Իսկ ադապտացիան էս է գնալու է, որ շատ տեղեր ջրի տակ են հասնելու, շատ անապատներ ծով են դառնալու, շատ ծովեր անապատ են դառնալու, այսինքն շատ երկրներ ջրի տակ են անցնելու իրականում, այսինքն ու գալու է մի իրավիճակ, որը տեղի ունենալու շատ երկրների մեջ լուրջ պատերազմ, կարելի ասել երրորդ համաշխարհային, կամ ոնց ուզում ենք ձևակերպենք, այդ նոր այդ մեծ պատերազմից հետո երկիր մոլորակը սկսելու է խաղաղվել, մարդկանց պետությունները, երկրները, շատերը իրար հանդեպ սկսելու են ճիշտ համագործակցել, սիրել, և կարելու է նոր աշխարհակարգ դեպի ավելի հոգևորը։ Հիմա մենք ապրում ենք չարի դարաշրջանում, այս էներգետիկան։ Մեր սերունդը տեսնելու է, մեզանից հետո տեսնելու է, տեսնելու են, ինքը մոտավորապես տասնամյակներ է, հարյուրամյակներ չի։ Այսինքն մենք գլոբալ փոփոխությունների ժամանակաշրջանում ենք ապրում, կիզակենտրոնում ենք ու շարունակվում է, մինչև կես դար այդ տևելու է, այս պայից հետո։ Եվ մեր գոյությունը պահպանելու համար մենք բավականին շատ անելիքներ ունենք։ Անպայման, ճիշտ է, մենք մնալու ենք որպես տարածք, որպես ազգի ներկայացուցիչ, բայց ինչ չափով, ինչ կա, այսինքն ու ինչ գիտակցությամբ, ինչ գիտակցությամբ, հա, այսինքն որտեղ մենք պատրաստ պետք է լինենք, որ այստեղ նաև էլի ներհոսք ելնելու, մենք արդյոք պատրաստ ենք ամեն ինչով։ Ինչի ներհոսք նկատում։ Մարդկանց ներհոսք ելնելու։ Այլ ազգիների։ Անպայման։ Թշնամիների։ Այդքան թշնամի չեմ կարող համարել, բայց ոնց որ հարմար տեղ է, որ իրենք գան փրկվեն ինչ որ տեղ, հասկացա՞ք։ Իրենք փրկվեն, մենք ոչ, եթե այսպես շարունակենք։ Եթե մենք իրենք մեզ չեն կարա վնաստան, եթե մենք իրենց ճիշտ ենք ընդունում կամ ճիշտ ձևով ենք մոտենում կամ չենք թողում շատ գան, այդքանով չեն կարա վնաստան, բայց եթե գան զուլվեն, բնականաբար դա հետագայում խնդիր կլինի։ Պարոն Ափոյան, հետաքրքիր էր զրույցը, բավականին երկար ժամանակ չէինք հանդիպել, կարծես թե իրադարձությունները գնալով նորից զարգանում են։ Այսօրվա դրությամբ երևի թե այսքանը ձեր ասելիքում, եթե ավելացնելու բան ունեք։
ուղղակի մի բան կասեմ, սիրեք իրար։ Ուրիշ, հա, անկեղծ սիրեք իրար, որպես հայ, որպես մարդ։ Իրար, սիրենք իրար, սիրենք հողը, սիրենք հայրենիքը։ Այսինքն մեր մեջ անկեղծ սերը արթնացնենք, դա աստվածային սեր է, մենք կորցրել ենք այդ, դրա համար պատժվում ենք։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ եւս մեկ անգամ այդ տաղավարում լինելու համար։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղությամբ։